Վարձ ձեզ հարգելի ընկերներ, ձեզ հետ Մայիս Մարկարյանն է, Հայաստանում Excel-ի ստակումբի հիմնադիրը եւ Microsoft Excel ծրագրի պրոֆեսիոնալ թրեյները։ Մեր նախագծի ռեսուրսների մեջ են մտնում Excel-ի STEM կայքը, Excel դասընթացներ Facebook-յան էջը, որն ունի ավելի քան 13200 հետևորդ հավանող, Facebook-յան մեր խումբը, Excel-ի ստակումբը, փաստացի մասնագիտական ֆորումը իրենից ներկայացնում, մասնակիցների քանակը մոտ 4800 է։ Եվ YouTube-յան մեր ալիքը MS Excel Online Lessons, որի բաժանորդների subscriber-ների քանակը անցել է 1200-ից, իսկ դիտումների քանակը 100,000-ից։ Այսօր խոսելու ենք Microsoft Excel-ի pivot table-ների առանձնահատկություններից մեկի մասին, իսկ ավելի կոնկրետ ներմուծվող հաշվարկվող դաշտերի calculated field-երի մասին։ Ինչի մասին է խոսքը գնում, մենք հենց հիմա էլ կդիտենք, կնայենք, դրա համար ստեղծենք pivot table, անցնելով insert menu, սեղմելով pivot table։ Համոզվենք, որ այն կարճել է մեր ամբողջ աղյուսակից, այսպես արակիշն եմ ներքև բարձրանում վերև։ Մտավախությունս այն էր, որ աղյուսակի մեջ արանքներում կարող են դատարկ տողեր լինել եւ սկզնական հատվածում սխալ տիրույթին կարճած ներ ծրագիրը։ Ամեն ինչ նորմալ է, ստեղծենք pivot table նոր worksheet-ում։ Okay, ահա եւ նա։ Մենք ցանկանում ենք տեսնել ըստ յուրաքանչյուր ապրանքի կիսամյակային վաճառքները։ Ապրանքներ դաշտը քաշում եմ rows դաշտ, այստեղ հայտնվում են ապրանքների բոլոր բաղադրիչները, ապրանքներ field-ի դաշտի բոլոր բաղադրիչները, եւ հիմա տեսնում եմ, որ խնդիր ունեմ։ Ինձ անհրաժեշտ էր ամեն ապրանքի համար տեսնել նրա կիսամյակային վաճառքը, սակայն ելնելով իմ սկզնական աղյուսակի տեսքից, field-եր դաշտում հայտնվել են միայն երամսյակները, հա՞։ Փաստորեն հարագորեն չեմ կարող անմիջապես pivot table-ում ստանալ իմ ուզածը։ Ասեմ, որ խնդիրը լուծում ունի, կարող ենք ավելացնել հենց հաշվարկող նոր դաշտեր, անցնելով կանգնած լինելով pivot table-ի մեջ, անցնելով analyze tab-ի fields items sets բաժնի calculated field հատված։ Եվ ավելացնել նոր դաշտ։ Եկեք անվանակոչենք առաջի կիսամյակ դնենք անունը, հա, առաջի կիսամյակ, եւ ինչ պետք է սա այստեղ լինի, առաջի կիսամյակը, դա առաջին երամսյակի եւ երկրորդ երամսյակի գումարն է։ Ավելացնենք, ահա, խնդրեմ, եւ եւս մեկ դաշտ, երկրորդ կիսամյակ, որը արդեն հավասար կլինի երրորդի եւ չորրորդի գումարին։ Սա էլ ավելացրեցինք եւ օքեյ։ Ահա, խնդրեմ, մենք մեր դաշտերի մեջ արդեն տեսնում ենք եւս երկու դաշտ, որոնք սկզնական աղյուսակի այս գլխարկում field-երում չկային։ Եվ հիմա կարող եմ նույն հաջողությամբ նույն հաշվարկներն անել արդեն ավելացված դաշտերի հետ, օրինակ դրանք տեղափոխել value դաշտ եւ ստանալ դրանց գումարները։ Սրանք թվային դաշտեր են եւ value դաշտ տեղափոխելիս by default դրանք գումարվում են, sum են լինում, հա, այսպես ասած։ Եկեք ստանանք նաեւ եւս մեկ հաշվարկվող դաշտ, մասնավորապես եկեք ստանանք 4 երամսյակների գումարի 20%-ը, հա, այսպես ասած։ Ենթադրենք տարեկան ասենք, եթե ենթադրենք այս ցուցանիշները շահույթներն էին ըստ ապրանքների եւ երամսյակների, ստանանք տարեկան շահույթից գոյացող շահութահարկը, ենթադրելով, որ դա 20% է։ Կրկին գանք նույն հատված, այստեղ գրենք շահութահարկ տարեկան, եւ ինչ կանենք կավելացնենք հետեւյալ ֆորմուլան, այստեղ ես փոխեմ անգլերենի, եւ առաջին կիսամյակ գումարած երկրորդ կիսամյակ գումարած, հա,
Եռամսյակ պեչը եռամսյակներ խառնել անհրաժեշտ է պարզապես առաջի կիսամյակին գումարել երկրորդ կիսամյակ եւ այս ամեն ինչը բազմ պատկել 20%-ով, հա? Եվ ավելացրեցինք, օքեյ, եւ տեսնում ենք շահութահարկ տարեկան դաշտը, որը առաջի երկու կիսամյակների գումարների 20%-ն է, այսինքն տարվա շահույթի 20%-ն է։ Ես նույնիսկ կարող եմ այստեղ հանել կիսամյակները արդեն եւ տեսնել յուրաքանչյուր ապրանքի դիմաց տարեկան շահութահարկը։ Այսպես։ Այսպիսի կոնցեպտ, ընկերներ, հուսով եմ այն օգտակար կլինի։ Բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, լայքեք մեր Facebook-յան էջը, միացեք Facebook-յան մեր Excel-ist ակում խմբին և մնացեք մեր հետ։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։